σκάλτουν εν ίσως αμφισβητήσαν για την κυβέρνηση με νέα τους ξεσκευή με νέα. Αρατσιντάς έρ. Σακάιν, ես այնքան միամիտ չեմ, որ մտածեմ, որ այդ ձեռքբերումները ամբողջությամբ իրականացվի. Ցավոք սրտի, մենք արդեն այս 3-4 օրվա ընթացքում տեսնում ենք երկակի ստանդարտների դրսևորում, կոնկրետ Թուրքիայի նկատմամբ. Թուրքիա, որը փաստորեն ապացուցում է, որ այս պարագայում իր մոտից, իր դիրքերից կրակում է Սիրիայի տարածքի վրա, սիրական ուժերի ուղղությամբ, բնակավայրերի ուղղությամբ, սակայն կարծես թե որևէ մեկը առանձնապես ուշադիր չի և պահանջ չի ներկայացնում համաշխարհային հանրությունը, պահանջ չի ներկայացնում, որտեղ Արևմուտքը այս դեպքում գործում է երկրի ստանդարտներով. Իմ կարծիքով Ռուսաստանի ջանքերը իսկապես ուղված են երրորդ համաշխարհային պատերազմը կանխարգելու, մեզ համար որպես նույն տարածաշրջանի պետություն, այդ ջանքերը մենք ոչ միայն պիտի ողջունենք, այլ պիտի ամբողջ հոգով ընդունենք, որ ուղված է նաև տարածաշրջանի կայունության ապահովմանը, ավելին, որ Թուրքիային սանդարձակություն թույլ տալը կնշանակի նաև ինչ որ իմաստով ապագայում նաև նոր անակնկալներ և նոր մարտավարներ. Կարծում եմ, որ Արևմուտքը կամա թե կամա հասկանալու է, հնկալելու է ճշմարտությունը, և վերջինաշխում են առաջի քայլերը, որ ցիլերը կամ ոպես ասեն, որ կա, այդ ցիլերը ողջ կդան, կամրանան, և Արևմուտքը և Ամերիկայի Միացյալ Նահանգները հասկանան, որ բացի իր շահերից կա նաև տարածաշրջանի երկրների շահեր, և այլ երկրների շահեր, համաշխարհային հանրության շահեր. Ցավոք այսօր տեսնում եմ, որ հիմնականում գործում է իր շահերի սկզբունքից, առանց աշխատելու մյուսների շահերը. Հաստորեն վերջին այս իրադարձությունը մի քիչ ապացուցեց, որ ռուսների համար պայքարը ինչ-որ իմաստով որոշակի արդյունք տվեց։